Շանթ հեռուստաընկերությունը եւ Vitamin Production-ը ներկայացնում են։ Լույս ջան, ուզում ենք գնանք հանգստանանք մի ամսով, հոգնել ենք իրար։ Մի ամիս։ Ավելի լավ չի մի 20 տարի։ Ինչ է վստահ, որ 20 տարի ապրելու է։ Լույս, դու մեզնից չես հոգնե։ Լույսս կյանքից չի հոգնե, մեզնից ինչի՞ փի հոգնի։ Բարձս։ Բարև։ Ես եկել եմ ձեր հետևից։ Ինչի՞ եկի իմ հետևից, ջալ տղա եմ, ախպեր, հա։ Նորմալ աշխատող մարդ եմ, ոչ մեկի հավին քշա չեմ ասել, ոչ մեկի հավին տոկ չեմ տվել, արա։ Ինչ եք ուզում, նորմալ մասնագետ եմ, էլեկտրիկ, այս շենքի սա հոսանքները ես եմ քաշել, ազգային ժողովի սա հոսանքները ես եմ քաշել, կառավարության սա ես եմ քաշել, այդպես մասնագետ եմ եկել ինձ տարեսը։ Ցավը տանեմ, հանգստացի։ Ուղղակի դժողքի պաստանցյան տրակելա, մի հատ արին այդպես ինչ է, էլի։ Բարի շղկելը թխկել։ Բայ։ Չէ, ասեցի չէ։ Շղկելը թխկելը։ Պաստանցին է։ Մի անգամ։ Չէ։ Կես անգամ։ Բայ։ Շղկելը թխկելը, մարդը չեմ ասի։ Ես ամարդաբանա կղզում, ես եմ դում պիտի ասես։ Ես քեզ ուժով կտիրանամ։ Բարի ձեզ։ Չես կարա, ես դիմադրելու եմ։ Արուսը չդիմադրեց, զեբրը չդիմադրեց, էշը չդիմադրեց, դաժե հստան բլոջը չդիմադրեց, դու պտի դիմադրեց։ Women's Club, յուրաքանչյուր շաբաթ ժամը 21-ին Շանթի և Շանթ պրեմիումի եթերում։